Թագավարյակը մեզ գարուն է պարտք։ Մի առիթով այսպիսի միտք հնչեցրեց Անգլիայի թագուհին։ Չնայած թագուհու մտքերին այլընտրանք առաջարկելը մեծ համարձակություն է պահանջում, բայց ես ունեմ այդ համարձակությունն ու այս պահին կհնչեցնեմ նաև իմ մոտեցումը։ 2020-ի գարունով, մեր կյանքի այս գարունով, մենք վճարեցինք թագավարյակ անվամբ հարկադիր դասընթացի գինը, որը սիրով մոլորակի բնակչության համար կազմակերպել էր նորին մեծություն կյանք հասվածը։ Դասընթացը բաղկացած էր 3 հիմնական գլուխներից. ինքնախնամք, ինքնակառավարում և ինքնաճանաչում։ Իսկ բոլոր կենսասեր գերազանցիկների համար կյանքն առաջարկում էր նաև 2 բոնուսային դասընթաց՝ ինքնազարգացում և ինքնակատարելագործում։ Անշուշտ, կյանքը լավ ուսուցիչ է, բայց հաճախ իր տված դասերի համար չափազանց թանկ է վերցնում։ Երբեմն այն կարող է արժանալ նաև մի ամբողջ գարուն։ Մեր կյանքի այս երկար ու տնային գարունը հաղթահարելիս մեծ հնարավորություն տրվեց իրողություններին ու երևույթներին նայելու այլ դիտակետից։ Այդ ընթացքում մենք մնացինք առանց Վարշավիր, առանց սիրելի առևտրի կենտրոնների, եղանք առանց սպար, առանց բարձրակրում կոշիկների ու մեզ տեսանք այնպիսին, ինչպիսին չէինք էլ ճանաչում։ Ոմանք վախեցան, շատերն էլ սիրեցին իրենց իրական դեմքը, բայց բոլորս հասկացանք, որ համատարած և համամարդկային աղմուկի մեջ երբեմն լռությունը ամենաբուժիչն է, որ կարող է մեզ հետ տեղի ունենալ։ Լռեցինք, խաղաղվեցինք ու հետո մարդուն հատուկ անհանգստությամբ մի պահ վեր թռանք ու հասկացանք, որ անխնամ ու երկարաց եղունգներով ենք, անխնամ դեմքով, անխնամ մազերով ու չափազանց սթրեսային։ Ես այն երջանիկներից եմ, որ փորձեց համավարյակ անվամբ կյանքի դասընթացը ընկալել իր ողջ խորությամբ։ Այս ընթացքում դուրս նայելու փոխարեն ներս նայեցի, արժևորեցի և վերաարժևորեցի շատ-շատ բաներ։ Եվ այս պահին մեծագույն ոգևորությամբ ուզում եմ ասել, առողջ նախագիծը վերադառնում է նոր ձևաչափով։ Եվ այսուհետ ձեր իսկ օգնությամբ ու ձեր իսկ մասնակցությամբ փորձելու եմ կայացնել Arona Lab-ը։ Այո, առողջ նախագիծ լաբորատորիան։ Ինչ անել, եթե ուզում ես ունենալ լավ ինքնազգացողություն, ստրեսակայունություն և խնամված արտաքին։ Նախ ներողություն խնդրելով վատ և անընթեռնելի ձեռագրիս համար, ուզում եմ ասել, որ ձեռքի տակ եղած պարզ միջոցներով այս 3 կետերի դեպքում էլ հնարավոր է գրանցել տեսանելի դրական արդյունք։ Եթե հետաքրքրված եք այս ամենով, ապա ևս մեկ անգամ ասում եմ՝ բարի գալուստ Arona Lab, առողջ նախագիծ լաբորատորիա։ Անպայման բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին և շատ ակտիվ եղեք, թողեք ձեր մեկնաբանություններն ու հարցերը կապված լավ ինքնազգացողության, ստրեսակայունության և խնամված արտաքինի մեծ ու փոքր գաղտնիքների հետ։ Սիրելիներս, միասին այսուհետ փոքրիկ, բայց հաստատուն քայլերով փորձարկելու, համեմատելու, ստեղծելու և կատարելագործելու ենք բոլոր այն միջոցները, որոնք կառողջացնեն մեր կենսակերպն ու կօգնեն մեզ ավելի լավ զգալ, հոգու ապաստան հանդիսացող մեր այս մարմնում։ Կյանքը հիասքանչ չէ ու այն շարունակվում է, և կարող է ավելի գունեղ դառնալ Arona Lab-ի հետ։ Կհանդիպենք շատ շուտով։